Սոկոլ Մեդիա Գրուպը ներկայացնում է Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Ասում են կերակուրը կենդանի օրգանիզմ է, ինչպիսի տրամադրությամբ այն պատրաստես, այդպիսի արդյունք էլ կստանաս։ Եվ հավանաբար դա է գաղտնիքը, որ այս երկրի խոհանոցը շատ համեղ է, իսկ մարդիկ միշտ կենսուրախ։ Իսկ թե ով է լինելու իմ այսօրվա հյուրը կիմանաք, եթե հետևեք աշխարհի խոհանոցի համեղ ընթացքին։ Ողջույն պարոն Դեսպան և շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Ինձ համար շատ հաճելի է, բարի գալուստ։ Յուրաքանչյուր ժողովուրդ ունի հետաքրքիր ավանդույթներ, սովորույթներ, ինչից է սկսվում չեխական հյուրընկալությունը։ Կարծում եմ գարեջրից։ Գարեջուրը Չեխիայում շատ ընդունված խմիչք է։ Այն լավախորժակ է բացում և նպաստում մարդկանց միջև լավ հարաբերությունների ձևավորմանը։ Ըստ իս հյուրընկալությունը հենց գարեջրից է սկսվում։ Իսկ տրամադրությունը էլ ավելի բարձր պահելու համար խոհանոցում ինչ է հարկավոր։ Դա ոչ միայն տրամադրությունը բարձրացնելու համար է, այլ առհասարակ այսօրվա մեջ նկարահանումը սկսելու։ Դա մեզ մոտ ավանդական և ամենահայտնի խմիչքն է։ Բեխերով կան, եթե թույլ տաք, ես ձեզ մեկ գավաթ կհյուրասիրեմ։ Հաճույքով։ Ասում են, որ սա շատ լավ դեղամիջոց է, որը պատրաստվում է շուրջ 80 տեսակ խոտաբույսերից։ Խմենք առողջության կենացը։ Կենաց։ Չեխիայի Հանրապետություն, մայրաքաղաքը Պրահա, գտնվում է կենտրոնական Եվրոպայում։ Բնակչությունը մոտ 11 միլիոն, պետական լեզուն չեխերեն, հայ համայնքը մոտ 12,000, պետաժ Միկիսկա, Հայաստանում Չեխիայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանն է, 2014 թվականի դեկտեմբերի 12-ից։ Ինչ ենք այսօր պատրաստելու, չեխական… Այսօր մենք պատրաստելու ենք կարտոֆիլի ապուր, որը շատ համեղ պատրաստում է տատիկս, մենք իհարկե նրա նման չենք կարող պատրաստել։ Հայաստանում այս ապուրը հայտնի է Շումավա անունով։ Շումավան մեր լեռներն են, չնայած ձեր հայկական ճափանիշներով այնքան էլ լեռ չէ։ Ամենաբարձր բլուրը մոտ 1200-ից 1300 մետր է, և դա իհարկե Երևանի բարձրություն է, բայց մեզ համար դրանք լեռներ են։ Հենց այդ լեռների անունով են անվանել այս ապուրը։ Պատրաստման համար մեզ անդրաժեշտ է կարտոֆիլ, սող, գազար, սունկ և տարբեր համեմունքներ։ Այն իրականում կրեմ ապուր է։ Հուսով եմ ձեզ դուր կգա։ Եվ որ ամենակարևորն է համեղ է լինելու։ Երկրորդ ճաշատեսակը, որը պատրաստելու ենք, լինելու է եվրոպական և չեխական խոհանոցների խառնուրդ։ Ասում եմ եվրոպական, որովհետև բոլորս վիճում ենք սլովակների, հունգարների, ավստրիացիների հետ, արդյոք գուլյաշը իրոք չեխական է, թե եվրոպական։ Յուրաքանչյուր ազգ ունի գուլյաշ պատրաստելու իր յուրահատկությունները, կարծում եմ ձեզ էլ դուր կգա։ Սկսենք։ Իհարկե, տրամաբանական է սկսել ապուրից, բայց քանի որ գուլյաշը մի փոքր ավելի երկար է պատրաստվում, դրա համար առաջարկում եմ սկսել գուլյաշից, նախապատրաստելով միսը, սոխը, որից հետո նոր կանցնենք ապուրի պատրաստմանը, քանի որ այն շատ ժամանակ չի խլի մեզնից։ Այսօր խոհարարը դուք եք, ես ձեր օգնականում, այնպես որ հուշեք ինձ, ինչից պետք է սկսեմ ես։ Լավ, շնորհակալ։ Ես գիտեմ նաև մի գաղտնիք, գուցե ոչ բոլորը գիտեն այդ մասին, բայց ես արդեն հասցրել եմ տեղեկանալ, որ չեխական խոհարարագիտության արվեստի մեջ մեծ ներդրում ունի Մագդալենա անունով իմ խոհարարուհին, ով 19-րդ դարում հավաքագրել է ողջ չեխական խոհանոցի ավանդույթներ ու հնագույն բաղադրատոմսերը, և այսօր աշխարհը ճանաչում է չեխական խոհանոցը նաև հենց նրա միջոցով։ Նրա ձեռքբերումը կայանում է նրանում, որ նա հավաքագրել է չեխական խոհանոցի ավանդական բաղադրատոմսերը, և առանց նրա աշխատանքի երևի այսօր շատ ուտեսներ կորցրած կլինեինք։
Եվ առավել եւս, նա արել է դա այնպիսի ժամանակահատվածում, երբ այդքան էլ ընդունված չէր հավաքագրել բաղադրատոմսեր, իրոք որ դա հրաշք է հավաքագրել եւ մեզ փոխանցել չեխական խոհանոցի բոլոր գաղտնիքները։ Այսօր մեզ համար մեծ հաճույք է ծանոթանալ իր հավաքագրած բաղադրատոմսերին, առավել եւս պատրաստել դրանք։ Հիմա պատրաստ ենք մեր կերակուրը, որպեսզի այն հասցնենք նաև վայելել։ Ինչ պետք է անենք հիմա։ Հիմա կհավաքենք այս ամենը, սկզբից սա կդնենք գազօջախի վրա, կպատրաստենք սոխը, հետո ավելացնում ենք միսը, հետո սուսամբարը, քիմիոնը, կարմիր պղպեղը և մի փոքր սխտուր։ Այո, այն պետք է մանրացնել, ստանալով աննկատ կտորներ։ Հետո ավելացնում ենք չէ, սա պղպեղն է, աղը։ Հետո այս ամենը խառնում ենք և ավելացնում մսին։ Երևի այսքանը։ Այս համեմունքները միսը, սոխը թողնենք գազօջախի վրա։ Այն պատրաստելու համար մեզնից կպահանջվի մոտ 30 րոպե կախված կրակից։ Դե կարծում եմ ժամանակն է, որպեսզի մենք տապակենք այն։ Մեզ մոտ պատրաստ է սոխը, միսը։ Սկզբից պետք է սոխը դնենք թավայի մեջ, մշակենք սոխը, հետո կացեի մեջ դնենք միսը և մնացած համեմունքները։ Ես գուշակեցի, մեզ պետք է կացա։ Միսը տեղում է, իսկ սոխը չենք ավելացնի, կդնենք թավայի մեջ։ Ավելացնում ենք մի փոքր ձետ, հետո սոխ, կարելի է նաև սխտոր։ Նաև չեզ բաց սխտորը, այո, և պետք է լի փոքր տապակում ենք։ Ահա, տապակում ենք։ Եվ երբ սոխը դառնա ոսկեգույն, կավելացնենք նաև միսը։ Պարոն Դեսպան, մենք պետք է սկսենք հիմա պատրաստել մյուս կերակրատեսակի բաղադրիչները, չէ՞, եթե չեմ սխալվում, շումավայի։ Ինչից ենք սկսում։ Ճիշտ է, հիմա արդեն ժամանակն է ապուրի համար, որպեսզի այն պատրաստ լինի և հասցնի մի փոքր հանգստանալ։ Շումավան շատ հեշտ պատրաստվող ապուր է, որի հիմքը իհարկե կարտոֆիլն է, գազարը, սունգը։ Կարելի է ավելացնել ամեն ինչ, սխտոր, սող, ըստ ճաշակի։ Այսպիսով եկեք սկսենք։ Ձեզ կխնդրեմ կտրատել սունկը։ Այսպես, որ ոչ շատ մեծ կտորներով լինի, ոչ էլ շատ փոքր, որ իրենց կյանքը հենց կացայում չավարտեն։ Եվ ճաշակելիս զգանք նրանց։ Ես հիմա կվերցնեմ փոքրիկ ամանը, որի մեջ կլցնենք նաև սունկը, իսկ դուք խնդրեմ շարունակեք մյուս գործողությունը։ Ես կզբաղվեմ գազարը կտրատելով։ Պարոն Դեսպան, աշխարհի ամենահայտնի և հարուստ մարդկանցից մեկը, Ջոն Ռոքֆելլերը, մի առիթով ասել է, որ ես երբեք չէի գուշակում, թե ինչ կդառնամ այս կյանքում, բայց միշտ մտածում էի, որ լինելու եմ այնպիսի մեկը, ով մեծ հաջողությունների է հասնելու։ Այ ինչ էի գերազում դառնալ։ Մանուկ ժամանակ հոկեիստ, դահուկասպորտի մարզիչ, լրագրող և դա համարյա իրականացավ։ Ես ավարտեցի լրագրողական ֆակուլտետը, բայց ամեն ինչ փոխվեց և որոշեցի դառնալ դիվանագետ։ Կոլեգաներ ենք փաստորեն։ Հետաքրքիր է, դիվանագետի կյանքը միշտ տեղափոխությունների մեջ է, հա, երկրից երկիր։ Ձեզ համար ինչ է այդ տեղափոխությունը, աշխարհը տեսնելու հնարավորություն, թե զուտ աշխատանքային առաքելություն, այսպես կարելի ասել։ Կարծում եմ, եթե մարդը միայն այցելեր այլ երկրներ, առանց դրանք ճանաչելու միտումի, հատկապես ունենալով ժամանակ դրա համար, դա հանցավոր առարկ կլիներ։ Պետք է հնարավորինես ճանաչել բոլոր այդ երկրները։ Եթե ունես 4 տարի, պետք է լիովին ճանաչես այդ երկիրը, խոհանոց այդ թվում։ Ամեն ինչ սկսվում է խոհանոցից, չմոռանանք։
Հաստացի այո, որովհետև անգամ եթե մարդը մինչև այդ գիտեր կամ չգիտեր, միևնույն է, գալով երկիր, նա սկսում է նոր գիտելիքներ ձեռք բերել, նա պետք է սնվի։ Եվ նա իհարկե սկսում է տեղական խոհանոցից և ձգտում է, եթե նա հակասոցիալիստական մարդ չէ, շփվել մարդկանց հետ և նրանցից իմանալ ավելին տեղական խոհանոցի մասին։ Իսկ երբ իմացաք, որ դիվանագիտական առաքելությունը իրականացնելու Հայաստանում, ինչ զգացիք և առհասարակ ինչպիսին են հայերը և ինչպիսին է Հայաստանը ձեր աչքերով։ Ինձ մոտ մի փոքր ավելի հեշտ ստացվեց, ես Պրահայում ապահ երկրների հետ տնտեսական կապի բաժնի պետն էի և Հայաստանն էլ նրանց թվում էր։ Երբ նախարարը սկսեց դեսպանատուն բացելու ծրագիրն իրականացնել, ինչպես ասաց, նրա համար դա բնական ընտրություն էր, առաջարկել հենց ինձ։ Այսպիսով ես արդեն բավական շատ բան գիտեի, հատկապես տնտեսության մասին։ Բայց երբ ինձ առաջարկեց բացել դեսպանատուն, ասացի, պարոն նախարար, ես պետք է մի փոքր մտածեմ։ Ասացի, իհարկե, հասկանում եմ, պետք է կնոջդ հետ խորհրդակցես։ Ասացի, այո։ Գնացի աշխատասենյակ, համացանցով նայեցի, կա արդյոք այստեղ գոլֆի դաշտ։ Իմացա, որ այո։ Վերադարձա, ասացի, այո։ Այո, պարոն նախարար։ Այսինքն ձեր ամենակարևոր նախասիրությունը դա գոլֆն է։ Մի քանիսն են՝ գոլֆը, դահուկասպորտը և իհարկե խոհանոցը։ Չնայած ես բնույթով կերակրատեսակներ պատրաստող չեմ, սպառող եմ։ Կարծում եմ ձեր նախասիրությունները բավարարելու բոլոր պայմանները Հայաստանում կան, և խոհանոցը, և գոլֆը, և իհարկե ձմեռային սպորտաձևը։ Ճիշտ եք։ Եվս մեկ հոբի ունեմ՝ գինի, և Հայաստանը ուղղակի հիանալի է բավարարում այս նախասիրությունը։ Հիանալի է։ Ես կարծում եմ, որ դուք Հայաստանում զգում եք այնպես, ինչպես ձեր տանը։ Ես անգամ կասեի, ավելի լավ։ Ես պետք է անկեղծ լինեմ ու ասեմ, որ դուք առաջին դեսպան եք, որ այդքան անկեղծ եք։ Չէ, բանը նրանում է, որ իրոք սիրահարված եմ հայկական գինում։ Սկզբում ես աշխատում էի Լատինական Ամերիկայում և ծանոթ եմ և արգենտինական, և չիլիական, և ուրուգվայի գինիների հետ, նաև մեքսիկական և պերուական, բայց այստեղ կարելի է հետևել գինեգործության զարգացմանը, ինչը հիանալի է։ Պարոն դեսպան, գիտեմ, որ Հայաստանի Ջերմուկի և Չեխիայի Կարլովի Վարի առողջարանային քաղաքների միջև շատ ընդհանրություններ կան, և դուք բազմաթիվ անգամներ ձեր ելույթներում նշել եք, որ պետք է համագործակցություն սկսել այդ երկու առողջարանային քաղաքների միջև։ Այ ինչպիսի ծրագրեր կան, որքանով են իրականացել նրանք։ Ես շատ ուրախ եմ, որ Հայաստանի հետ մեր հարաբերությունների անկյունակարերից մեկը հենց համագործակցությունն է մարզերի և քաղաքների միջև, մարդկային հարաբերությունները։ Ես շատ ուրախ էի նպաստել Կարլովի Վարի և Ջերմուկի միջև համաձայնության ստորագրմանը, այսպիսով մենք ունենք համագործակցության համաձայնագիր։ Իսկ ինչու՞, որովհետև Ջերմուկում և Կարլովի Վարում ջուրը նույնն է։ Այսինքն քիմիական բաղադրությունը նույնն է։ Եվ իհարկե մենք Ջերմուկից և Կարլովի Վարից անցանք մարզին, Վայոց ձորին և Կարլովի Վարի տարածաշրջանին։ Համաձայնագրեր կնքվեցին Արմավիրի, Տավուշի և Չեխական մի շարք քաղաքների միջև։ Այս տարի շարունակվում է։ Պրահայի երկու քաղաք ստորագրել են համաձայնագրեր Սևանի և Դիլիջանի հետ։ Եվ դա ինձ շատ է ուրախացնում, ոչ թե ստորագրումը, այլ որ համագործակցություն է ձևավորվում ոչ միայն վարչական հիմքերի վրա, այլ նաև մշակութային և տնտեսական։ Սա բնական է և օգնում է ոչ միայն այդ մարզերին, քաղաքներին, այլ նաև մեր երկրներին։ Հուսով եմ, որ համագործակցության ապագան լինելու է հիանալի։ Ջերմուկում ես շատ մեծ ապագա եմ տեսնում, իսկ այլ մարզերի և տարածաշրջանների համագործակցությունը հիմնված է տնտեսական կապերի վրա։ Օրինակ Արմավիրը շատ հետաքրքիր ծրագրեր է իրականացնում։ Ձեր թույլտվությամբ հիմա չեմ ասի, բայց կարծում եմ մի քանի ամսից արդեն կտեսնենք արդյունքները։ Հիանալի, մի կսպասենք։ Վերադառնանք մեր կերակրատեսակին, հիմա կտրատում ենք կարտոֆիլը, ինչ պետք է անենք հետո։ Կարտոֆիլը պատրաստ է, գազարը նույնպես։ Ես ձեզ հիմա կխնդրեմ երկրորդ տարան ինձ փոխանցել, այստեղ արդեն կարելի է լցնել կարտոֆիլը և գազարը։ Սա մեր ապուրի հիմնական բաղադրիչն է։ Հիմա մի փոքր կտապակենք և կավելացնենք ջուրը, ալյուրը, ձիթայուղը և համեմունքները։
մեզ հարկավոր են կացաներ, որպեսզի մենք տեղափոխենք մեր բաղադրիչները։ Խնդրեմ, սունկը տեղափոխենք այստեղ, այո։ Եվ մեր ապուրի ամենակարևոր բաղադրիչը հացը, առանց որի այն վայելել անթույլատրելի, այո։ Ապուրի մատուցման մի քանի ձև կա, որոնցից մեկը հենց թարմ թխված հացով մատուցելն է։ Հացը այնպես պետք է կտրվի և միջի հատվածը դանակով քերվի, որպեսզի հնարավոր լինի ապուրը լցնել հենց հացի մեջ։ Հասունացել է խմորը արդեն, այո։ Հիմա մենք տարայի մեջ տեղափոխենք և եթե չեմ սխալվում, վրան պետք է ձուկսել, որպեսզի ջեռոցում տապակենք, այո։ Կավելացնենք մի փոքր քիմիո։ Պարոն Դեսպան, հիմա մենք պետք է սկսենք չեխական խոհանոցի մյուս ամենահետաքրքիր կերակրատեսակը պատրաստել, ինչպես էր այն կոչվում, բրամբուրակ։ Բրամբուրակը կպատրաստենք ամենավերջում, քանի որ այն հենց տակ պետք է մատուցել։ Երբ մեր բոլոր ճաշատեսակները պատրաստ լինեն մատուցման, այժմ կանցնենք բրամբուրակի պատրաստմանը։ Բրամբուրակը կարտոֆիլով բրիթ է, այն պետք է անցկացնել շատ մանր քերիչով, որպեսզի ստանանք միատար զանգված։ Այդ ամենին ավելացնենք ձու, ալյուր և արդեն կարող ենք տապակել այն։ Ահա վերցնում ենք քերիչը և ամենաբարակ քերելու մասով սկսում ենք կարտոֆիլ մանրացնել։ Իդեպ ասեմ, որ շատ զգուշ պետք է դա անել, քանի որ այն շատ սուր է և քերելու ընթացքում հնարավոր է վնասել մատները։ Ավելի լավ է, այս գործը ես վերցնեմ ինձ վրա։ Իհարկե չեմ կարող ասել, որ սա իմ սիրած զբաղմունքն է, բայց երիտասարդ տարիներին սրանով շատ եմ զբաղվել։ Երբ երիտասարդ էի, ակտիվ զբաղվում էի սպորտով, վոլեյբոլով, հոկեյով, և կորցրած էներգիաս ներածնելու համար մի փոքր ավելի շատ էի ուտում։ Նույնիսկ դպրոցի ճաշարանում սնվելը ինձ չէր բավականացնում, և երբ մայրիկիս խնդրում էի ինձ համար նրա ցուցիչ ճաշատեսակներ պատրաստել, նա դրանց պատրաստումը հանձնարարում էր ինձ, այդ թվում նաև բրամբուրակը։ Հիմա խոհանոցը վստահել եք ձեր տիկնոջը, թե դուք սիրում եք այնուամենայնիվ ստեղծագործել։ Ես սիրում եմ պատրաստել, բայց կինը սարքյուրում է, ասելով, որ խոհանոցը իր տարածքն է, նույնիսկ զայրանում է, երբ այնտեղ ինչ-որ բան եմ փորձում պատրաստել։ Մտածում եմ երևի իրեն չեմ վստահում։ Շնորհակալություն ինձ ընձեռած այս հնարավորության համար։ Հիմա ես հանգիստ կարող եմ պատրաստել, քանի որ կինս այժմ Հայաստանում չէ։ Իսկ ամենահետաքրքիր և համեղ կերակրատեսակը, որ պատրաստում է ձեր կինը, ո՞րն է։ Դա շատ հեշտ պատրաստվող կերակրատեսակ է։ Կոչվում է սվիչկովա թթվասերով, դա պատրաստվում է տավարի մսից։ Անհրաժեշտ է տավարի մսի ամբողջական կտորը շոգեխաշել։ Այդ ճաշատեսակի ամենակարևոր բաղադրիչը դա սոուսն է, որը պատրաստվում է գազարից, թթվասերից և նեխուրի արմատներից։ Նեխուրի արմատները չեխական խոհանոցում բավական տարածված են։ Դա մեզ համար սպիտակ գազարի պես մի բան է։ Հայաստանում հիմնականում նեխուրի ցողուններն են վաճառում, արմատները շատ քիչ է ինձ հանդիպել։ Ինձ ամենից շատ դուր է գալիս, երբ այն ուտում են կնեդրիկով, որը նույնպես տիպիկ չեխական ուտեստ է։ Այն այստեղ պատրաստել անհնար է, որովհետև չկա ամենակարևոր բաղադրիչը՝ ալյուրը։ Եվ կինս միշտ Հայաստան գալուց բերում է նեխուրի արմատները և կնեդրիկը։ Կարծում եմ, նրա պատրաստած սվիչկովան աշխարհում ամենահամեղն է։ Պարոն Դեսպան, ինձ շատ գրավել է այն փաստը, որ Չեխիայում կազմակերպվում են հատուկ հյուրընկալություններ հինավուրց ամրոցներում, որոնց թիվը մոտ 2000-ի է հասնում, եթե չեմ սխալվում, Չեխիայում, որտեղ ոչ միայն զբոսաշրջիկները տեսարժան վայրերին են ծանոթանում պատմամշակութային անցյալին, այլև տվյալ ժամանակաշրջանի ոգով և ոճով պատրաստված կերակրատեսակներն են վայելում։ Հետաքրքիր է, դա ավանդույթը պահպանելու ցանկություն է, թե զբոսաշրջությունը զարգացնելու մարտավարություն։ Մի կողմից դրանք պատմական հիշողություններ են, որոնք զուգադրվում են խոհարարական հմտությունների հետ։
Մորեղբայրս 80 անց է արդեն, բայց զբաղվում է պատմական ճակատամարտերի ուսումնասիրությամբ։ Նմանատիպ շրջայցերը հնարավորություն են տալիս անմիջական վկան դառնալու միջնադարյան սովորույթների և խոհանոցային գաղտնիքների։ Այնտեղ հայտնվելով, կարծես մասնակից և հաղորդակից ես լինում 1800-ականների սովորույթներին, ավանդույթներին և խոհանոցին։ Ամեն ինչ այդ ոգով է, հագուստից, դրամատրությունից և ճաշատեսակներից սկսած, նույնիսկ կարող ես ներկա գտնվել միջնադարյան ճակատամարտերի բեմականացմանը, որտեղ հազարավոր զինվորներ փորձում են բեմականացնել այդ ճակատամարտից հատվածներ և վերջում տոնում իրենց հաղթանակը։ Շատերի համար դա զվարճանք է, ոմանց համար նախասիրություն, բայց մեզ համար դա գումար վաստակելու լրացուցիչ միջոց է, որը նպաստում է տուրիզմի զարգացմանը։ Այսինքն երկիրը ներկայացնելու լավագույն միջոցը ավանդույթները պահպանել և տարածելն է։ Միանշանակ։ Հիմա կարտոֆիլին ավելացնում ենք ձու։ Կոնե ձեր ամենասիրելի կերակրատեսակը հայկական։ Կան մի քանի կերակրատեսակներ, որոնց սիրահարված եմ։ Պետք է նշեմ, որ խորովածից ստիպված եղա հրաժարվել, քանի որ այն շատ վատ անդրադարձավ ինձ վրա, նպաստելով ավելորդ կիլոգրամների առաջացմանը։ Ստիպված էի անցնել ավելի թեթև կերակուրների։ Շատ եմ սիրում ընկույզով լցոնած սմբուկները։ Պաշտում եմ հայկական ավանդական քյուրթան։ Դոլման նույնպես շատ համեղ է։ Գաղտնիք չէ, որ Եվրոպայի ամենաերիտասարդ և նորաստեղծ հայկական համայնքը Չեխիայի հայկական համայնքն է։ Ինչ դերակատարություն է ունեցել երկրի զարգացման կյանքում։ Չեխիայում շատ հայտնի հայեր կան, գրեթե բոլոր բնակավարներում՝ բիզնես, մշակույթ, լրագրություն։ Հեռուստատեսային ամենահայտնի մեկնաբանը Կարեն Մխիթարյանն է, ում ամեն օր կարելի է տեսնել չեխական հեռուստատեսության էկրաններին։ Դասական երաժշտության ամենահայտնի գործիչներից մեկը նույնպես հայ է, ով ղեկավարում է Կարլովի համասարանական երգչախումբը։ Նա այս տարի հանդես եկավ ազգային գրադարանի հետ համատեղ մի շարք հետաքրքիր նախաձեռնությամբ, որը իրենից ներկայացնում էր հայալեզու գրքերի ցուցահանդես։ Ի դեպ, այդ ցուցահանդեսը ինձ համար նախանձի առիթ դարձավ և ես որոշել եմ Հայաստանում կազմակերպել նմանատիպ մի միջոցառում։ Անվանի հայերը Չեխիայում շատ են, բիզնեսում, նույնիսկ ասեի բիզնեսի բոլոր բնակավարներում, սպորտում ունենք հիասքանչ մարզիկներ, բռնցքամարտ, ըմշամարտ, ֆուտբոլ, հայկական համայնքը Չեխիայում օրեցօր համալրվում և դառնում է ավելի տեսանելի։ Ես կարծում եմ, որտեղ էլ որ լինեն հայերը, միևնույն է, դրանք չեն մոռանում իրենց ազգային ավանդույթներն ու նախասիրությունները։ Եվ այդ ավանդույթների հիմքում իհարկե հավատքն է։ Պետք է ասեմ, որ հայկական առաքելական եկեղեցին Չեխիայում շատ ակտիվ համագործակցում է կաթոլիկ եկեղեցու հետ։ Կարդինալը, որը չեխական եկեղեցու ղեկավարն է, անցյալ տարի ժամանել էր Երևան։ Այդպիսի շրջանակներում կազմակերպվեցին մի շարք հանդիպումներ բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ, կաթողիկոսի, նախագահի, վարչապետի։ Մեզ համար դա շատ կարևոր էր։ Չեխերը նույնիսկ Պրահայի կենտրոնական հատվածում գտնվող կաթոլիկ եկեղեցի փոխանցեցին հայկական առաքելական եկեղեցուն։ Մեզ համար դա շատ հուզիչ և կարևոր քայլ էր։ Դա միտված էր հաստատելու երկու երկրների միջև ձևավորված մարդկային ըմբռնմանը և համագործակցությանը։ Պարոն Դեսպան, փաստորեն մեր չեխական խոհանոցի թագադրված կերակրատեսակները արդեն պատրաստ են, մնում է այն ձևավորել և մատուցել։ Բրամբուրակը արդեն պատրաստ է, կարծում եմ շատ լավ է ստացվել, գուլյաշը նույնպես։ Հիմա մենք այս ամենից մեկ կերակրատեսակ կպատրաստենք, կավելացնենք գուլյաշը կիսով չափ, այն կծածկենք բրամբուրակի մյուս մասով, ահա այսպես։ Կավելացնենք մի փոքր մաղադանոս, տեսքը էլ ավելի գեղեցկացնելու համար։
Ինձ մնում է մեկ անգամ ևս շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետությունում Չեխիայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Պետր Նիկիսկային, մեզ հյուրընկալելու և այս հրաշահամ կերակրատեսակների գաղտնիքները բացահայտելու համար։ Անչափ շնորհակալություն։ Ինձ համար շատ հաճելի էր, շնորհակալ եմ հրավերի համար։ Հուսով եմ, որ ձեր հայաստանյան հիշողություններին կավելանա ևս մի համեղ հիշողություն։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։